Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Նոր ուժ կուսակցությունը սկսում է ներկայացնել իր նախընտրական ծրագիրը, որպեսզի կառուցենք կարգին երկիր։ Եվ այսպես հենց առաջին կետով գալիս է եվրոպականացումը։ Հիմա կասեք, ԿՊ-ն էլ է դա ասում։ Այո, ասում է, բայց չի անում։ Եկան պարլամենտ, քվեարկեցին եւ գնացին իրենց գործերով։ Ինձ թվում է այսօր քնելու ես, վաղը զարթնես, միանգամից հայտնվես Եվրոպայում, ազատ վիզաներով, բարձր աշխատավարձերով, լավ եւ ուրախ կյանքով։ Բայց դա այդպես չէ։ Դրա համար շատ մեծ ծավալի աշխատանք է պետք կատարել։ Եվ հենց առաջին հերթին այդ աշխատանքը պետք է կատարի կառավարությունը։ Եվ իհարկե մենք բոլորս, ժողովուրդը։ Ինչ է պետք անել։ Պետք է բարձրացնել եւ հասցնել եվրոպական ստանդարտների մեր տեղական արտադրությունը, որպեսզի եւ մենք օգտվենք եւ կարողանանք դուրս գալ եվրոպական շուկա։ Բարձրացնում ենք եւ հասցնում ենք եվրոպական ստանդարտների մեր արդարադատությունը, մեր բնապահպանությունը, խոսքի ազատությունը, մամուլի ազատությունը եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Կասեք, մի րոպե, մի րոպե, բա Ռուսաստանը չեն թողնելու, խառնվելու են, կանգնացնելու են։ Ոչ ոք իրավունք չունի խառնվի մեր ներքին գործերին։ Սա մեր գործն է, մենք բարձրացնում ենք մեր ստանդարտները, բարձրացնում ենք մեր կենսամակարդակը։ Բայց կասեք, դա հնարավոր է, իրոք դրան կարելի է հասնել։ Այո, կարելի է։ Հունիսի 7-ին գնում ենք ընտրությունների եւ հենց մյուս օրվանից կառուցում ենք կարգին երկիր։ Հայկ Մարության, համար 5, կառուցենք կարգին երկիր։